Իրադարձությունների քրոնիկաների եթերում Ուֆայում Ռուսաստանում դացող ազատ ոչի ըմբշամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունում հայ մարզիկ Լևան Գևորգյանը հաղթել է ադրբեջանցի մրցակցին Այդին Ահմադովին։ Սա հայաստանցի ըմբիշ Լևան Գևորգյանի առաջին հաղթանակը չէ ադրբեջանցի մարզիկ Այդին Ահմադովի նկատմամբ։ Նրանք հանդիպել են նախկինում Եվրոպայի առաջնության ժամանակ։ Ինչպես հայտնում է ըմբշամարտի հայաստանյան Facebook-յան էջը, մինչև 125 կիլոգրամ Քաշային կարգում հանդես եկող Գևորգյանը 10-0 հաշվով առավելության է հասել։ Ահմադովին հաղթելուց հետո հայ ըմբիշը դուրս է եկել աշխարհի առաջնության եզրափակիչ փուլ։ Բացի այդ, հայ ըմբիշ Մանվել Խնձրցյանը հաղթեց Ղազախստանցի մրցակից Աբդիմալի Կարաչովին և դարձավ աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր։ На КВЛБ побежал победный вышел в финал представитель